Բարև ձեզ, Ժորժան, դու գտնում եք հանախարհ բառաֆիալիկում։ Այսօր խաղալու ենք Roblox, այս մեր սիրած սիմուլյատորն է ավտոների, ու ժող, որոշել եմ, որ այս վիդեոում իշքան փոխավակելու ենք, այդ գնել ավտոին կարել, հիմա իմ մոտ 100,000 կա, բայց այս վիդեոյի ընթացքում ոչ մի փող չենք ծախսելու, մենակ հավակելու ենք ու տենենք իշքան փող կհավաքվի ամենավերջում, որ ավտո առնի։ Դե, բանը, երևի գնամ են մրսույթի տեղը, բանը, դե, ավելի արագ փող կհավաքեմ երևի, եթե մտե հավաքեմ, ոյ, հենց, այս ենց ունել, վսյոր որ գնում ենք, գնանք ատե, ախ, Ախ, այս պատերին չեմ խփում։ Նորմալ։ Մենք։ Ախ, վախրա, գնաց։ Գնացինք են մրցույթի տեղ արագ, քանի որ մենք մեր դեմ մրցենք, մի քիչ փողը ցուցանում ենք, շահենք։ Ох, Альберт Бахфи. Кенумейн, Састеренка. Просто вормута, вошми текстур си бацум, Олег. Астеренка, Эса. Ուշտ եմ մրցող մեր կան։ Ինչ? Մարտին տիգոլիգո, տիգոլինգո։ Բա չեք գալի արա։ Թե դուղ չունեք։ Ասենք ես ընդամեն 5 կրոկ փռում եմ ուղակի, բայց 22,500 ասեն, որ էտի բեսամբ թույնա։ Ու ասենք 5 հոգու ստոպ 1 եմ անում, 70,000 տալիս է։ Խոսքի ընկերների տասում ես, շատ թուլ ավտոներով գալի հետդ մրցում են։ Բանը, ուտես փողը զարխատում։ Գնացինք։ Ժող գնում ենք արագ։ Այս իշքան կարանք արագ պիտի անցնենք, որ համ ող, շո եկրորդ կրուկ գնացինք, այս թքերը չի դուզում, բայց դե հիմա լավավատա ես ան։ Ճոստ է արագություն եմ ավքում, փող, միրեք հավուր է կավ։ Շող տնեցիք։ Շող շահունակում ենք, բայց ինձի կցեց ես էր շուտ տղությունից։ Լավ ոչ ինչ։ Նույթ ավտոն ծանվսնում ենք նորմալ տեղ ու որ դե ինք եթում, երև ես կում, ուսով եմ, վստաղ չեմ, բայց ուսով եմ, այթանք միատ նորմալ սմրծում իս պրծում եմ, շող որ բանը երկարժը մի քանի վարկյան, չէ 30 վարկյան է կունքրել տված, որ 30 վարկյան չես, որ մրսույթի մեջ ես ելում ու չես կշում, բանը անում, կսում է։
Bara þegar ára bara fnir hann ennum að mikla bara heila mig það fyrir að stoppa mjana og sjálfna ekki Jósk set Gnatík smetana með hverjuð Halló Ara sýtt Sýtt sjá Sjöla svo skitum Gnatík Törnumæng Hopp Ég klart garúk, tún. Artin mi jobb egen nu menn jag vart det var sänk panik av tjärsarge runt aftos. Kakras, să dar nu mai încerc, te rog. Ce-i dar nu? Ideea e cum e? Opa, dar. Mâna ți-ai cu căruc fără în sens. Și o htaina să zic că încă dar nu pot care să-și bau, să se taxia. Ei carug. Gnat. Ți-i scan cala mara din cuselul. Wow, hăsiș bomba, aftoaz. Trift nerea, nu? Am mers să-i rungă. Fuck, s-a nicuat de cum am sang. Ora ce șoată să-i cuat. Ora de... Aia, hrași ce părind. Ce am dat de ce m-am dat pe șenchilu? Ce vor pe fără? Ați zis. Top mecneme simulatorul. Aia stane. Nincs aftó, hogy tanult meg a kapink. Lesz is bugatja, ez sát arraga. Este pedig bum, este. Bum. Én aftó. Ik word zo een ketakskietje. Ste, oh, ik iets aan het spijlen. Ketakskietje door een zichter. Ara ești canam să înțeleg, nu joc la apșe, ce bine. Este fuma în capa, păi de mi-o tăielem, tăielem mincea. Bă, hăielem. Bă, șmipă.
Ce-și tarna în luptă era? Ui! Ai joc! Ai să-ți stui în grăzing. A bom tera li jos kin. Și apen de nec. Oh, ales. Ales hara e pe fizica una ce vor hima unii. Ora! Ora, ce-i spune? Եվան մերում, ես իմ տուն ասենք բետ, հիմատ նայիք ինչ աստո արժի արնել, ասենք 180 ազարով ես իմա եչ կարեմ արնել, ես իչ շատ ուժաղ ասպում, իսկ իրեք կլասը ուրդև, ոչ կանա իրեք կլասի արդում, երեք կլասը բա ամենայժան երորդ կլասի ավտում։ Չէ ստեղ ուսա։ Вот на голову. Чё джога? Эсэ в том джога, гэном ахалу цун мэки так, искэсэ ахалу цун мэкуси. Витам сэра матора, хамар я ута. Всё джога, сэ иркуар карсун нотс автон нэн карнэлу. Иркуар карсун хазар нотс. Ara sortetum. A, aftai mi-e ceva însă. E cu alb carros. Hazar nu ți-a aftai în car. Un twin, băi, ți-a tișat ușa. Ca acta ți-a ticornă, că sunt scurojit al nelu v-che tank. U, cu ușa n-a închei, ca nici ca n-a jamană, cu ușa vei ies. Իսկ հումա արդենք ավկենք մի 500, չունեց ինչ 500, մի միլիոն ավտո նոր կարնենք, կարոնք խոսքի բան արնենք, 500 մի բան, կարոնք ավկենք 5 միլիոն անոց ավտոն մի անգամից արնենք, հետի արդենք այդ ավտոն ամենավերջին, հոլ ինձ սիրում կյանքությունը։ Ժող ընգամ ջուրը։ Մեկ էլ պիտի ենք ոմ այդ համայլնը։ Հա կակ ռասկետ ենք մրցույթի տերը։ Հսին չորին որը իրոր ջուգակ ժողմոս թարցրեց, որա լսրա առագությանը նույն։ Ես տղայս արի հետ աս մրվիտ։ Ոչ ինչ ասա ժող ես են ավտոն արնում սախ կտքին։ Ասրանք իրար հետ են էլի մրծում։ Ես քոնի ուջեն։ Արարա գեկեք։ Արարի։ Հլկանեք հետև նույց կշեմ ժող։ Եթե կհասցեն եմ, որտև իրոքի չատ ուժեղում։ Կրանս դոզան եմ, գնոց։ Եկեք ստե ուղեք։ Հանանք ամենաշատ իշկան աբացում աս ավտում։ Հառուր բացում ա։
Արդեն մետ ուղղստեղ չկա բացում։ Օխ, ուժեղ էր։ Դավայ։ Երկու հազար կդուզենք սենց անկապարը գնալով հետ եթալով տենց։ Բոնպություն ինչ խոսք է, գնացինք է։ Հոպա, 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 բան։ Արագի մեջ հելնում էին, գնաց, գնաց, գնաց։ Արա, չէ, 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 բնարջան, բնարջան ասպոր, չէ, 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 Այդ միրոպեում մի կրուկ գնալ այդ է պահավորվատ, ա, մանավան տես ավտով, ես 45 վարկյանում գնացի։ Շող էլի տնեցիք խանգարիմ շող, էլի դու սկցեց, վաղ չգիտեմ շողա, սինչ վատ վիճակը։ Ինձ արեք փողը պետք հարկել ու ես ինչ եմ անում։ Մի երկու ռոպոն 21 40,000 կպցնել է հետի անհնար ադրամար։ Ես որվով վիդյոն կարճ ալում, որտև լրիվ մորացել էի, որ ես դասի եմ։ Որա ես խիարա, լավ ժող, չգիտեմ։ Բայց ես որվա մեջ այդ ավտոն կարնենք, եթե ես վիդյո մեջ առնենք, թազա վիդյո դուրս կգա կարնեմ։ Դավայ։ Մի բան իմ անեմ, խեմ ստեղ կշում, հենակ եթե մարագություն կբացեմ, նորմալ փող կտում։ Խելացի մարդը, ինչ խոսք, սյո գնացի մի անգամից, որ ես իր դանդաղա ես ավտոն, կարող են Հերվենյանը մի անգամից մի ապրիշ ավտոն, ախարդ, ու դուրակը ես յարա, ոշխարա ես ավտոն արա, կշվի դու է, Կարա, գնացինք, փող պիտի աշխատեմ արագ։ Ժող դավայ։ Այց հաղուկ կծեք եմ տա։ Հաղուկ սամցի տա կշում եմ, իչքան ատարլի։ 650 համարը։ Սյո գնաց, գնաց։ Վեց հավրի արսուն տալիսա, ժող մնաց 20,000, ժող առագ ես ավտոն առում եմ ու վիդյոն վերջացնեմ, որտև իրոքից տասի եմ ու, բայց ես որ էլի վիդյո կանեմ, որ ես վիդյոն շատ կարճա դրամ, արդեք, Քշում եմ իմ համար, խես հարամում։ Արագ, մենակ թե։ Հան 220,000 արդեն։
tavaly sok. Tavaly sok, sok. Sok tavaly. Erkő avartı, sinç SMS-lere gali. Sinç SMS-lere gali. Erkő avri arasın. Tas hazır. İnne hazır. Yot hazır. Հալավ սս պետ չի աշվել, ավել լավա ուղակի կշենք ու միկ չարըք։ Շող ասենք սյո ավտոն արնում եմ, ուրա, դավեց գնացինք, աչ ես ուրի չեմ, առանք, բումբ, կարոր, ուղխ, Հալա առագությանն է։ Լավ թե ժող ճան ձետ է Ռաֆին կհանդիպենք մյուս սերիաներում, մյուս վիդյոներում։ Հաջողություն։